Americii Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենը հայտարարել է, որ Չինաստանի հետ հարաբերությունները մտադիր են կառուցել ուժի դիրքերից։ Նա նշել է, որ Միացյալ Նահանգներում կարծում են, որ Պեկինի ռազմական հավաքնությունները տարեցտարի աճում են, ինչն էլ հարավ-չինական ծովի ռազմականացման և նավագնացության ազատության համար սպառնալիք է հանդիսանում։ Ակնհայտ է, որ Չինաստանի հետ հարաբերություններում առաջ են գալիս ավելի շատ ասպեկտներ, որոնք ուժեղացնում են արճակատումը։ Դրանք ակնհայտորեն կրում են մրցակցային բնույթ, ասել է Բլինքենը, հավելելով, որ եթե համատեղ մոտեցում մշակեն մարտահրավերներին, որոնք ներկայացնում է Չինաստանը, արդյունավետորեն կհաղթահարեն դրանք։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Չինաստանի հետ հարաբերություններ կառուցելու ուղիներն են մատնանշում, Ռուսաստանում էլ Միացյալ Նահանգների հետ բանակցություններ սկսելու հնարավորությունն են գնահատում։ Նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտնել է, որ Ռուսաստանն ակտիվ հետևում է ԱՄՆ նոր վարչակազմի գործողություններին և այդ պետության հետ բանակցային գիծը կառուցելու համար որոշումներ ընդունվելու են ըստ արդյունքների։ Արտաքին գործերի նախարարություն անընդհատ զեկույցներ են գալիս։ Հիմա կատարվում է վերլուծություն այն գործողությունների ստուգում, որոնք ամերիկացիները ձեռնարկում են նոր վարչակազմի շրջանակում։ Այս վերլուծությունն իրականացնելու համար ժամանակ կպահանջվի, հետո անկասկած որոշումներ կընդունվեն, թե ինչպես կառուցենք մեր գիծը, նշել է Պեսկովը։ Մարտի 23-ից Սուեզի ջրանցքում արգելափակված նավը դուրս է բերվել ծանծաղուտից, սակայն առայժմ անորոշ է մնում և չի հստակեցվում, թե ինչ ժամանակահատվածում հնարավոր կլինի վերականգնել երթևեկությունը ջրային զարգերակով։ Կիրակի Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթա ասիսին հանձնարարել էր բեռնաթափել նավը, որում ավելի քան 20,000 ծանրաքաշ բեռնար կար։ Այն իր դասի մեջ խոշորագույններից է, երկարությունը 400 մետր է, լայնությունը 59 մ։ Միանմայում մարտի 27-ին տեղի ունեցածի վերաբերյալ համատեղ հայտարարություն են տարածել ՄԱԿ-ի մարդու իրավունքների հարցերով գերագույն հանձնակատար Միշել Բաչալետը և ցեղասպանության կանխարգելման հարցով հատուկ խորհրդական Էլիս Նդերիտուն, կոչանելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին միջոցներ ձեռնարկել բռնություններին վերջ դնելու համար։ Նշենք, որ փետրվարի 1-ից Միանմայում բողոքի ցույցերի ժամանակ սպանված ցուցարարների թիվը գերազանցել է 450-ը։ Միջազգային լրահոսը նաև ահաբեկչության դեպքերով է աչքի ընկել։ Իսլամական հեղափոխության պահապաների կորպուսի մամուլի ծառայությունը հայտնում է, որ Իրանի անվտանգության ուժերը վնասազերծել են երկու ահաբեկչի, որոնք հարձակվել են երկրի հարավարևմուտքում տեղակայված ռազմական օբյեկտի վրա։ Դեպքը տեղի էր ունեցել Խուզեստան նահանգում, հարձակվողները կրակել են ուժայինների ուղությամբ և փորձել մտնել ռազմական օբյեկտ։ Նրանցից արգրավել են զենք և զինամթերք։ Իսլամական հեղափոխության պահապաների կորպուսը հաղորդում է, որ ահաբեկիչները կապված են Իրանում արգելված Ահվազի ազատագրման արաբական շարժում անջատողական կազմակերպության հետ։ Մեկ այլ ահաբեկչություն տեղի է ունեցել Ինդոնեզիայի Մաքասար քաղաքում։ Մահապարտ ահաբեկչի ենթադրյալ պայթունի հետևանքով քաղաքի կաթոլիկ եկեղեցու մոտ առնվազն 14 մարդ վնասվածք է ստացել։ Ոստիկանությունը հայտնել է, որ պայթուն է տեղ ունեցել, երբ երկու տղամարդ փորձել են մտնել եկեղեցին։ Շարունակում է արդիական մնալ կորոնավիրուսի թեման։ Վիրուսի դեմ որպես կանխարգելիչ միջոց այս պահին առավել ակտիվ օգտագործում են պատվաստանյութերը։ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն տեղական հեռուստաընկերություններից մեկին տված հարցազրույցում նշել է, որ իրենք պատրաստ են պատվաստանյութերի դիմաց նավթով վճարել։ Վենեսուելան ունի նավթային պաշարներ և կան հաճախորդներ, որոնք կգնեն մեր նավթը։ Մենք պատրաստ ենք նավթ մատակարարել պատվաստանյութի դիմաց, բայց ոչ ոքի այդ մասին չեն խնդրի, ասել է Մադուրոն։ Պատվաստանյութերից զատ վիրուսի կանխարգելման մեկ այլ միջոց սահմանափակումներն են։ Հայտնի է դարձել, որ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը երկրորդ տարին է, ինչ ծաղկազարդի կիրակնորյա պատարակը Վատիկանի Սուրբ Պետրոս տաճարում մատուցել է գրեթե առանց ծխականների։ Սովորաբար Սուրբ Հարության տոնին նախորդող կիրակին նշող ծաղկազարդի ժամանակ նույն եկեղեցում տասնյակ հազարավոր հավատացյալներ էին հավաքվում։ Այս տարի, սակայն, գործող սահմանափակումների պատճառով պատարակը մատուցվել է գրեթե դատարկ եկեղեցում։ Ընդամենը 120 մարդ է ներկայացնվել։ Տեղեկություն կա այն մասին, որ ավագ շաբաթվա ընթացքում բոլոր մյուս պատարակներն ու զատ կիտոնական պատարակը ևս մատուցվելու են սակավաթիվ հավատացյալների ներկայությամբ։ Արմինե Պետրոսյան, Օրլրատվական։